Բարև սիրելիները, սա երեկվա գրած էկլերն էր։ Հիմա միասին ձեզ հետ կփորձարկենք։ Ընտրությունը այդքան էլ շատ մեծ չէր այնտեղ, դրա համար որոշեցի էկլեր վերցնել։ Իմ պատկերացնումով Հայաստանի համը կունենա, որովհետև այդ չափի ա, գեղեցիկ ա, բայց առանց կարդալ էի վերցրել էկլերը, պարզվեց լիմոնի համով ա, ու ես չեմ սիրում ոչ մի մրգային, ոչ մի ցիտրուսային խմորեղեններ, բայց մինչև վերջ կերա։ Էդ դրանից հետո մենք եկանք այգի, էս այգում առաջին անգամ էինք, անգամ էստեղ ձուկ էին բռնում, ես չգիտեմ թույլատրելի ա, թե թույլատրելի չի, բայց էս գետում ձուկ էին բռնում։ Ու տեսեք ինչքան հիասքանչ ա, տները դեպի գետ մուտք ունեն, հենց աշճաններով, ամեն տուն իր աշճանն ունի փակած, էս հատվածն էլ մի հատ հիասքանչ հատված է։ Ցավոք շատ երկար չկարողացանք մնալ, որովհետև մի քանի րոպե հետո անձրև սկսեց գալ։ Դե ինձ սիրելիներս այսօր այսքանը, սիրում եմ բոլորիդ, ցտեսություն։